Հադրութի շրջանի ցոր գյուղն այսօր Արցախի խոշորշին հրապարակներից է։ Վարպետների ուրախ ձայնը միախառված մուրճի զրնգոցին բնակավայր մտնողների տրամադրությունն է բարձրացնում։ Ճանապարհների բարեկարգումից ու հենապատերի կառուցումից մինչև բնակելի տների վերակառուցում ու եկեղեցու վերանորոգում կենդանության շունչ առնող գյուղում շինարարական եռուզեռ է։ Ստացումը նորմալ է գործերը։ Ապրեք, ապրեք, այսպես պիտի շենացնենք մեր երկիրը։ Արցախի թեմի փոխառաջնորդ Սահակ Վարդապետ Շաքարյանի երկրորդ հայցն է սա։ Այստեղ ամեն ինչ սկսվել է 2016-ի ամռանը, ասում է, պատահական ոչինչ չի լինում։ Սա Աստծո օրհնության վերականգնվող գյուղ է, որի շենացումը մեկնարկել է եկեղեցու վերանորոգման հետ զուգահեռ ռուսաստանաբնակ բարերար արմատներով ցորից Սմբատ Աբրահամյանի ներդրումներով։ Նախ տաճարի պատերի, հետո նաև տանիքի վերականգնման ուղղությամբ աշխատեցին շինարարները։ Երկու տարիների ընթացքում փոխվել է շատ բան, փաստում են նրանք, ովքեր մինչ այդ տեսել են ավերված բնակավայրը։ Ըստ ավանդության ամառասից հետո ցորի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին Արցախում Մեսրոպ Մաշտոցի հիմնադրած երկրորդ դպրոցն է, այնպես որ այս տաճարը կանգուն է 5-րդ դարից։ Հոգևոր մշակութային ու պատմական մեծ ժառանգություն ունեցող այս կառույցը խորհրդային տարիներին որպես պայեստ էր ծառայում, շինարարական լրացուցիչ միջամտությունների արդյունքում զարդանախշերը կրաշաղախի տակ են մնացել։ Այստեղ եկեղեցու զանգերը պիտի ողջանչեն, պատարը պիտի մատուցվի եւ մարդիկ պիտի եւ պիտի նաեւ ժամանակ առ ժամանակ հոգեվոր հովիվը պիտի այցելի։ Եկեղեցու բակում նույնպես անելիքները շատ են։ Սահակ Վարդապետ Շաքարյանը շինարարներին հորդորում է հոգատարությամբ մոտենալ այստեղ ընկած յուրաքանչյուր քարին։ Հոգևորականների գերեզմաններին այստեղ տապանակայինը, այստեղ հոգևորականներին թաղված, անունները գրված են եւ խնամքով պետք է ուրեմն վերցնել այստեղ ամբողջը բարեկարգելուց հետո կամ այդ ընթացքում եկեղեցիք թողնեք նույն տեղը։ Վերականգնման ու բարեկարգման աշխատանքները եկեղեցու տարածքից դուրս են եկել նաև դեպի բնակելի տարածքները, օրինակ այս ավերակը, որի վրա նոր են սկսել կառուցապատման աշխատանքները, ծառայելու է որպես երիցատուն։ Այս տունը եղել է բարիրար Սմբատ Բարիսի Աբրահամյանի պապիկի տունը, իր հորական տունն է, և ինքը ցանկություն է հայտնել այն կառուցել, իր պապենական տունը նորոգել և նվիրաբերել եկեղեցուն այստեղ ծառայող սպասավորին։ Երկու տարի առաջ սկսած եկեղեցու վերանորոգմամբ կարելի է ասել դրվեց հիմքը ազերիների կողմից հիմնովին ավելված ծորի շենացման։ Գյուղում այսօր 6 ընտանիք է ապրում։ Բարերարը նաև հոգում է նրանց կենցաղային, ուրեմն, հարցերը, վերանորոգել է, ուրեմն, գյուղի բնակիչների, ուրեմն, տների տանիքները, ամեն կերպ իր օժանդակությունը բերում, ամեն կերպ աջակցում է, որպեսզի ծորը ունենա իր նախկին երբեմնի փառքը։ Գյուղը վեր կհառնի մոխիրներից ու երբեմնի շուքը կստանա։ Այդ ուղղությամբ կատարվող քայլերը նկատի չեմ մնում հեռավոր եզերքներում հաստատված արցախցիների համար, նրանք էլ իրենց հերթին պատրաստակամ են լցվելու հարազատ բնակավայրի վերակառուցման գործին։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։